Բարձես նախ օգտվելով առիթից բոլոր կանանց ցանկանում եմ շնորհավորել ապրիլի 7-ի կապակցությամբ։ Այսօր դատական իշխանության համար կարևոր օր է։ Պետք է ԲԴԽ 2 անդամի ընտրության մասնակցենք։ Իհարկե, ինչպես դատավորների միության հայտարարությունում էր ավելի վաղ նշվել, այսօր ընտրությանը չեն մասնակցում, մասնավորապես ծանոթություններ չեն ուղարկվել բոլոր դատաներին, ում պետք է ուղարկվեր։ Դրանով որոշակիորեն խաթարվել է արդար ընտրություն կատարելու հնարավորությունը։ Այդուհանդերձ համոզված եմ, որ այսօր կընտրվի արժանի թեկնածու կամ թեկնածուներ, որոնք կստիպեն այդ, ինչպես ԲԴԽ որոշ անդամներն նշում, խախտեն այդ միանձնյա կոնսենսուսը, որը իմ կարծիքով բնավ հարիր չէ համանդրական խորհրդակցական մարմնի։ Կարծում եք միանձնյա կոնսենսուս կար ԲԴԽ-ում, այսինքն ընդդիմացողները ամբողջ ԲԴԽ անդամները, չգիտեմ, հակառակողներ չկային։ Հիմա եթե հրապարակային առանց կաշկանդվել հայտարարում եմ, որ առկա է բացարձակ կոնսենսուս այն մանուն, որտեղ կան 10 անդամ։ Դա ես չգիտեմ, դեռ ի՞նչ է նշանակում հակառակվող կամ առանձին կարծիք ունեցող որևէ սուբյեկտ։ Կարծում եք այս 3 տեխնատուները, պարոն Արսենյան, որոնք որ առաջադրված են, 3-ն էլ հավասարապես նրանցից, որ 2-ն էլ որ ընտրվի ԲԴԽ անդամ, կարողանան այդ կոնսենսուսը կոտրել եւ մի քիչ այսպես բազմազանություն մտցնել կազմում։ Ես կոնկրետ հետևյալն եմ սնանկության դատարանից մի հոգի անտրվելու եւ վերակնիչ քրեական դատարանից 2 հոգի։ Առաջադրվել են 1-ից 1-ը անտրվելու։ Բնականաբար կոնկրետ ես չեմ թաքցնի, որ պարոն Վարդանյանի թեկնածությանն եմ կողմ քվեարկելու։ Կոնկրետ պարոն Վարդանյանի դեպքում հավատում եմ, որ վերջինս ապացուցել այդ բազմամյա աշխատանքով, հրապարակային աշխատանքով, որ ի վիճակի է ինքնուրույն, անկախ, օբյեկտիվ, օրինական որոշումներ կայացնել։ Միանձնյա դատավոր լինելու դեպքում, թե կազմով դատավոր լինելու դեպքում, եւ համոզված եմ, այդպես էլ կշարունակվի, երբ որ կընտրվի բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Չեք ստացել ծանոթություն, որ ՊԴԽ դատավոր անդամի թեկնածու եք, կարող եք լինել այսինքն։ Հետևյալը պետք է լիներ, տրամաբանությունը, որը որ դեպարտամենտն ա կիրառել ու ԲԴԽ-ն ասում ա, թե դա իր գործը չի, դեպարտամենտի վրա փաստացի օրենքով վերապահված այդ դիազորությունը, բայց թերահավատ կարելի ա մոտենալ, թե արդյոք դեպարտամենտը ինքնույնն ա որոշել, թե ինչպես պետք ա ձևավորվի ԲԴԽ-ն։ Եվ եթե ԲԴԽ-ն համաձայն չէ դեպարտամենտի տրամաբանության հետ, արդյոք միջոցներ ձեռնարկելա թե ոչ։ Ես այս բովանդակությամբ գրություններ եմ հարցրել բարձրագույն դատական խորհուրդ, մինչ այս պահն էլ սպասում են պատասխանների ու պատասխանները չեն ստացվել։ Այսինքն ո՞րն է, այսինքն ինչու՞ բոլորը չեն։ Տրամաբանությունը կանոնը նանում, որ առաջի հատյանի դատաները պետքա բոլորը ծանոթացվեն։ Իսկ այս տրամաբանությամբ շահունակելու դեպքում կստացվի օրինակ երբևէ Երևանի քրեական դատարանից, որտեղ օրինակ ես եմ աշխատում, մարզերի դատարաններից, կամ ասենք վերաքնիչ քաղաքացիական, վերաքնիչ վարչական դատարաններից երբևէ ԲԴԽ անդամ չի կարող ընտրվել, եթե տրամաբանությունը շահունակեն այն ինչ որ հիմա կիրառվում։ Պարոն Արությունյան, երբանից ու ինչից սկսվեց այս լարվածությունը ԲԴԽ-ի ու թե դատավորների միության եւ թե ընդհանրապես դատական համակարգի միջեւ, ոչ թե ԲԴԽ-ն այդ նույն դատական համակարգի այսպես ամենաբարձր օղակն է կառավարչական առումով, բայց բարբարաբար խնդիրներ են լինում, թե առանձին դատավորների, թե դատավորների միության։ Այս լարվածությունը, այդ հարաբերությունները չեմ կարող բնորոշել։ Ամեն դեպքում, ամենդեպս վերջին 1 տարիների ընթացքում դատավորների միությունը հանդես է գալիս դատավորների անկախության, դատական իշխանության պաշտպանության դերերից։ Այն ինչ որ պետքա ԲԴԽ-ն աներ, եթե ԲԴԽ-ն այդ քայլերը պատշաճ չի կատարում, դա կարող է լինել հակասության կամ տարբեր դիրքորոշումների առիթ, կամ ինչպես դուք եք նշում, լարվածության։ Քաղաքական իշխանության կողմից ուղղորդում նպատակադրում այս մասնակցությունն է, որ հատուկ է արվում։ Գիտեք, անկախ նրանից ուղղորդում լինի ում կողմից լինի, երբ որ կանգնում ասում են, որ իրանց մոտ բացարձակ կոնսենսուս, դա այդպես չի կարա լինի ուղղակի։ Դա ինչ որ նշանակում է, թե բացարձակ կոնսենսուս, այն չէ, մեկի կողմից ուղղորդվում է։ Իսկ դա չի կարող այդպես լինել։ Տեսեք, օրինակ մեր գործընկերներից մեկը կարծես հենց ձեզ էլ պարոն Մակարյան հարցազրույց տվել, օրինակ նախարարի ու ՊԴԽ նախագահի հարաբերությունները որակել են այնպիսի մտերմիկ, որ նույնիսկ միասին խաշ են ուտում։
Եթե ընդունենք, թե 10 հոգով գնում են խաշուտելու, ցենց մի քիչ կենցաղային օրինակ բերեմ, հնա որը պատկերացնել, որ բոլորն էլ ասենք նույն նախասիրություն ունենան խաշի շուրջ, բոլորն էլ միս ուզենան ուտեն, բոլորը յուղ ուզենան, չգիտեմ, լավաշը փրթեն այդ խաշի մեջ, բնականաբար ոչ, չէ, թե 10 հոգով գնում են խաշուտելու, մեկը խոլեստերինն է բարձր, միս չի ուտում, մեկը ընդհանրապես խաշ չի ուտում, բայց կոնսենսուս կա, որ բոլորը գնացել են խաշի, բայց այստեղ ստացվում է բոլորը գնում են խաշի ու ուտում են մսոտ, յուղոտ, ինչ որ լավաշը փրթած խաշ։ Իհարկե, եթե ցեցի օրինակով կվիրավորեմ, որոշ մարդկանց կան օրինակ, չգիտեմ, այդ օրինակը ընկալեն կամ վերաբերելի ընդունեն, ասենք ժուլենի պահով, բայց հնարավոր չի 10 հոգի նույն կարծիք ունենան։ Եթե 10 իրավաբան, որոնք սովորել են տարբեր բուհերում, տարբեր ժամանակներ, տարբեր կենսափորձ ունեն, կեսը գիտնական, կեսը դատավոր, հնարավոր չի 10 հոգին ունենան սեփական ինքնուրույն կարծիքը, չունենան այդպիսի ու ունենան աշխատեն բացարձակ կոնսենսուսի պայմաններում։ Եթե ասում են, չէ՞ այդպիսի բան չեմ որակի, եթե ասում են, որ իրանք վիճում են, հետո ինչ-որ մի որոշման են ընդհանուր հանգում, այդպես չի կարող լինել։ Եթե վիճում են, պետք է ամեն մեկը գոնե մի մասը, գոնե 10-ից մեկը մի կարծիք ունենա, բայց այդտեղ ստացվում է, իրանք ասում են, թե առանց կաշկանդվելու, ոմ ասում են, թե բացարձակ կոնսենսուսի պայմաններում են աշխատում։ Դատական խորհրդի պաշտոնական Facebook էջով հայտարարություններ տարածվել, այս հայտարարությունը ոնց եք մեկնաբանում, և ասում է, որ Կարեն Անդրասյանը հրաժարական է տալու, այդ լուրերը սուտ են, և որևէ մեկին ձեռնտու էր թեկնածուներից այս լուրերի տարածում, այդով է թեկնածունը, ձեզ ինչ եք հասկանում։ Ես այդ հայտարարության աղբյուրին կցանկանայի անդրադառնալ, այնտեղ վերլագրված է կամ աղբյուր որպես կամ հեղինակ հայտարարության նշված է հասարակության կապերի մամուլի ՊԱԿԴԽ պատասխանատուն, ում ապրիլի 7-ի կապակցությամբ եւս շնորհավորում եմ։ Ես համոզված եմ, ինչպես գործումը մեջ է։ Եթե Լիլիթ Շահբանյանը, այո, Շահբանյանը համոզված եմ, որ կոնկրետ այդ հայտարարության հեղինակը ու տողերի հեղինակը չի։ Ես չեմ կարծում, թե Շահբանյանը որևէ դատավորի ասում էր, թե ինչ-որ մի լրատվամիջոցի հետ մերձավոր կապ ունի։ Միակ մարդը, միակ այս դատական համակարգում ՊԴԽ-ում մասնավորապես ով լրատվամիջոցի հետ մերձավոր կապ ունի, դա Կարեն Անդրասյանն է։ Ու բոլորս բաց աղբյուրներ գիտենք, որ կոնկրետ լրատվամիջոցի հետ մերձավոր կապերի մեջ է գտնվում։ Ինձ այլ դատավոր այդպեսին հայտնի չի։ Իսկ ինչ վերաբերվում է, դա ես ուղղակի վիրավորական եմ համարում կոնկրետ թեկնածուի, որևէ թեկնածուի հասցեին նման արտահայտություններ անելը, ինչ է նշանակում, ինչ էր, ինչպես էր բարերը, եթե դժվար չի ընթերցեք։ Հստակաբար ոչ տեղյակ եւ վերլուծող մարդիկ հասկանում են, որ նման տեղեկության տարածումը կարող է շահավետ լինել վաղը կայանալիք ՊԴԽ անդամի ընտրության միայն այն թեկնածուին, ով հույս ունի ընտրվել դատավորների հուսալքության հենքի վրա, այսինքն ոմանք կարծում են, որ իրենց հավանականի համար անհրաժեշտ է։ Սա ընդունելի եմ համարում, իրավունք չունի որևէ մեկը, լինի ՊԴԽ նախագահ թե կարգադրիչ դատական համակարգում ընտրությունների նախորդային որևէ թեկնածուի հասցեին նման արտահայտություններ թույլ տալ։ Կարող է Արշակ Վարդանյանին այն ասում, որտեղ մամուլը շատ գրեց նրա մասին, որ նա այսպես ոչ իշխանական թեկնածու, այսպես ասեմ, լավ։ Ես Արշակ Վարդանյանին կբնորոշեի որպես անկախ, օբյեկտիվ դատավոր, իսկ ես հայտարարության հեղինակը բարեվարկության հետ կապված խնդիրներ ունելու։ Մի բան էլ, դուք ասացիք մերձավոր կապ լրատվամիջոցի հետ, բայց նույն Կարեն Անդրասյանը մերձավոր կապ ունի նաև գործադիր իշխանության ներկայացուցիչ արտադրության նախարար Գրիգոր Մինասյանի հետ, նախկինում մերձավոր կամ քաղաքական մերձավոր կապ է ունեցել իշխող կուսակցության հետ, և ՊԴԽ նախագահը դառնալուց ընդամենը 5 վայրկյան առաջ է, այս ճակատավոր ասած, ազատվել իր կուսակցական տոնսից և դարձել ՊԴԽ նախագահ։ Այս դա վերաբերել ինչ կասեք, սա արդյոք չի խաթարում դատական անկախության վերաբերել մարդկանց պատկերացումները։ Այդտեղ շարի հակասությունը ձեր տողերում, թվարկած տողերում, բայց բնականաբար ակնհայտ էր, անթույլատրելի հակասություն չի կարող լինել, ասենք մի գործով դատախազը երկու ընկեր, երկու ընդհանուր ինչ-որ գործներ ձեռնարկության երկու սեփականատեր, մեկը դատախազ, մեկը դատավոր, դա բնականաբար անթույլատրելի ըստ ինձ իրավիճակ է, և բնականաբար այդ մասին դատավորների միության հայտարարությունները եղել, բազմաթիվ նաև այլ միջազգային կառույցների հայտարարությունները ընդդրանց վերաբերյալ եղել, այդ երևույթի անթույլատրելի չէ։ Նորանելու ավարտենք, պարոն հարցնենք նրանց, ուղղակի հիմա ժողովը սկսում է։ Նորանել, տեսեք, դուք խոսեցիք խաշի սեղանի շուրջ կոնսենսուսի մասին, բայց դատավորներն են գոնե գնում խաշի սեղանի շուրջ, հա, կոնսենսուսը գալիս, բայց նույն Կարեն Անդրեյանը խաշի չի գնացել, բայց միջոցառմանը գնացել գործադիր իշխանության ներկայացուցիչները, այդ թվում Նիկոլ Փաշինյանի կարծեմ տիկնոջ, հա, կողքներն ստաց
խոսքով քաղաքական թիմի ներկայացուցիչներ նրանց կողքը նստած էր։ Հիմա արդյոք սա եւս էլի խնդրահարույց չէ։ Գիտեք, եթե պաշտոնյան բարեվարք է, եթե պաշտոնյան պրոֆեսիոնալ է, ապա բնականաբար կարող է գնալ տարբեր խաշի սեղաններին ըստել, իշխանության ներկայացուցիչի կամ անդիմության ներկայացուցիչի հետ։ Դա ես չեմ կարծում, թե հենց խնդիրը այդ որևէ մեկի կողքը նստելով կարող է խնդիր առաջանալ։ Ես կոնկրետ այդ դրա մեջ խնդիր չեմ տեսնում, այլ խնդիրը գործունեության, հատկապես հրապարակային գործունեության մեջ եմ տեսնում։ Պարոն Արսյան, մի խումբ դատավորներ պաշտոնավարման դադարեցրեց նաև իրենց խոսքի ազատության իրավունքից օգտվելու համար, հա, Զարեն Աշխարյանի պարագայում։ Ձեր կարծիքով այդ դատավորները իրեն պաշտոնին վերականգնելու իրավական ուրեմն մեխանիզմներ ունեն նրանց օգտվելու և ինչ ազդեցություն են ունեցել այդ պրոցեսները ընդհանուր դատական համակարգի անկախության վրա։ Ցանկացած դատավորի դիազորության դադարեցում, հատկապես այս վերջի 6 ամսվա ընթացքում ինչ որ ականատես ենք երել, բնականաբար բացասական ազդեցություններ ունեցել։ 20-ից ավելի դատավորի դիազորություն տարբեր եղանակներով ըստ ինձ անօրինական կերպով դադարեցվել է։ Հիմա կներեք, ուղղակի ժողովը սկսվում է, հետո եթե անհրաժեշտ